Մեր միջին տարեկան աճը բյուջեի կազմում է 14%, նախկին 7%-ի փոխարեն։ Բա հեղափոխությունը պոզով պոչով է անում։ Ուրեմն 2020 թվականի ընթացքում ճանապարհների կառուցման, նորոգման, հիմնանորոգման համար 2020 թվականի բյուջեով նախատեսվում է այնքան գումար, ինչքան 2015, 16, 17 թվականների բյուջեով միասին վերցրած։ Բա հեղափոխությունը ուրիշ ո՞նց է արվում։ Բնակարանային շինարարության կոմունալ ծառայությունների բնակավարներում նախատեսվում է աճը 2018 թվականի ցուցանիշի նկատմամբ 120%։ Շատ տեղերում եք աշխարհում պատմության մեջ տեսել, որ բյուջեում խոսեն 100, 125, 110, 140, հեսա կշարունակենք տոկոսի մասին։ Բա հեղափոխությունը ո՞նց է ալնում ուրիշ ձևի։ Առողջապահության ոլորտի ծախսերը 2018 թվականի նկատմամբ աճել են 39.5%-ով։ Կրթության ուղղված ծախսերը աճել են 34%-ով։ Աշխատանքի և սոցիալական բլոկում սոցիալական նպաստներ և կենսաթոշակներ հոդվածով ծախսը նախատեսված, ուրեմն 2018 թվականի նկատմամբ աճել է 74 միլիարդ դրամով, սոցիալական բլոկի ծախսերը 21%-ով աճ են ունեցել։ Հեղափոխականության մասին պաշտպանության նախարարության ծախսերը 28%-ով, շրջակա միջավայրի նախարարության ծախսերը 41%-ով, հարկեր պետական պարտք հնացուցանիշը 2020 թվականին կկազմի 52.2%, 2017 թվականի 58.9%-ի չափով։